Բարի ողջույն, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք հոգևոր զրույց մեր հաղորդաշարը։ Ըստ մեր եկեղեցու տոնացույցի, այս տարի մայիսի 10-ը Սուրբ Համբարձման տոնն է, որը մենք ազգովի եկեղեցյավ միասին պիտի տոնախմբենք և նշենք։ Քրիստոս, երբ որ հառություն առավ մեռելներից, հաղթեց մահը, 40 օր շրջեց իր աշակերտների հետ, նորանոր երկնային գաղտնիքներ բացեց իր աշակերտներին և իրենց ներկայությամբ 40 օր անց ինքը մարմնով համբարձվեց երկինք, ֆիզիկական մարմնով։ Մենք պատարագի ժամանակ, երբ որ սկիը ձախ խորանի կողմից բերում Սուրբ Սեղանի հետևից շրջում և պիտի բերենք դնենք Սուրբ Սեղանի վրա, երկխոսություն է տեղի ունենում վերաբերում անող սարգավագի և պատարագիչ հոգևորականի միջև։ Եվ այնտեղ այսպիսի խոսքեր են հնչում։ Պատարագիչ ասում է, ով է սա թագավոր փառած, ինքը իր յուրով, ինք իրենով կարող է պատերազմել։ Վերաբերում անող սարգավագ ասում է, համբարձեք իշխանք, համբարձենք դրունքս իվեր, սա մցե թագավոր փառած։ Սա հրեշտակների խոսքերն է, որ մենք պատարագի ժամանակ լսում ենք։ Եվ որ Քրիստոս մարմնով սկսեց համբարձվել, ինքը ֆիզիկական մարմնով չեղկեց նյութական աշխարը և մտավ հոգևոր աշխարի ոլորտ, հրեշտակների աշխար։ Եվ հրեշտակները զարմացած ապշած նայում են, ֆիզիկական մարմինը գալիս և մտնում է իրենց աշխարը և ասում են, այսով է փառավոր այս թագավորը, որ թագավորի պես համբարձվում և մտնում է հոգևոր աշխար, ինքը իր զորությամբ, սա ինչ բան է, ով է սա, սա ինչ արտասովոր երևույթ է, որ անհասկանալի է բոլոր մարդկանց և բոլոր հրեշտակների համար, արտասովոր երևույթ, որ միջ այդ տեղի չէր ունեցել նմանատիպ բան։ Միայն երկու դեպք կա հին կտակարանում, և որ երկու մարգարաներ, ինչպես նաև իրենցից մեկը Եղիա մարգարեն, հրեղեն կարգով, Աստծո հրամանով, Հայր Աստծո հրամանով տարվեցին երկինք, Աստծո հրամանով, իրենց սրբության համար, որոնք պիտի ապրեն մինչև դադաստանի նախորդող օրերը, պիտի գան, մարմնապես պիտի ապրեն, քարոզեն ընդեմ ների և պիտի ֆիզիկական մահով անցնեն։ Բոլորն են անցնում ֆիզիկական մահով։ Նույնիսկ Աստծո մարմինը, Քրիստոսի մարմինն էլ անցավ ֆիզիկական մահով, խաչելությունով, դրանով ողջ մարդկությունը պիտի անցնի։ Եվ ամեն մի մարդկային մարմինը պիտի մահվան շեմը կդրի։ Եվ այդ համբարձումով Քրիստոս ինչ մեզ ցույց տվեց։ Նախ ցույց տվեց մինչ այդ 40 օր առաջ հարություն, մեռելներից կենդանանալ, մարմնի անմահությունը վերադարձվեց ողջ մարդկությանը, Ադամի մեղքի պատճառով մահը մտավ, մարդկային բնության նյութեղեն էությունը դարձավ խոցելի մեղքի պատճառով և դարձավ մահկանացու և մահը մտավ աշխարհ։ Քրիստոսի հարությամբ սրբագրվեց Ադամի այդ մեղքը, վերադարձվում է մարդկային նյութական մարմնական անմահությունը մարդկության համար, բայց Քրիստոսի համբարձումով կարծես թե ամբողջանում է մարդու փրկաբանությունը, այսինքն հավիտենական մարմինը հարության մարմինը, որ պիտի հավիտենապես ապրի։
համբարձվում է, մտնում է հոգևոր աշխարհ։ Եվ Քրիստոս ճեղկելով հրեշտակների 9 աստիճանը, 10-րդ օրը գալիս բազում է հոր Աստծո աջ կողքը, մտնում է Աստվածային ոլորտ։ Այսինքն այդ հառության մարմին, հավետանական մարմինը աստվածացնում է, ցույց է տալիս Աստված մարդու առաջի եզակի կենդանի օրինակ։ Եվ այդ ճանապարհով պիտի ընթանա ողջ մարդկությունը։ Այդ գործը պիտի աներ Ադամ, բայց նա դա չկարողացավ անել։ Խապնվելով Սատանայից, մեղքի մեջ ընկավ, դարձավ մահկանացու։ Եվ Պողոս Արաքյալը ասում է. «Այնինչ որ չկարողացավ անել երկրային Ադամը, արեց երկնային Ադամը, Աստծո որդին, Աստված»։ Մարնացավ, գնաց դեպի խաչելություն մահ և հարություն տվեց։ Հարությունից հետո էլ 40 օր անց համբարձեց մարմինը, աստվածացրեց մարդկային ամբողջ էությունը, և մարմինը աստվածացրեց, և հոգին։ Հիմա, ըստ քրիստոնեության վարդապետության, մարդ արարած ստեղծվել է Աստծո նախախնամության ծրագրի համաձայն կատարյալ և հավիտենապես ապրելու համար, և ոչ միայն հավիտենապես։ Մարդ իր կյանքի ընթացքին ուներ երկու կարևոր առաքելություն։ Կրկնակի խնդիր ուներ ի տարբերություն հրեշտակների։ Եթե հրեշտակները հոգեղեն էակ էին, երբ իր աստվածացնեին իրենց հոգիները, դառնեն աստվածահրեշտակ, և աստվածացնեին հոգևոր աշխարհը, ապա մարդ արարածը պիտի պահեր իր հավիտենականությունը մարմնապես, պիտի ոգեկանացներ իր նյութական մարմինը, ապա պիտի աստվածացներ իր հոգին, ոգեկանացներ մարմինը և ապա աստվածացներ մարմինը։ Եվ այս նյութական աշխարը, տեսանելի աշխարը, տիեզերքը, պիտի մարդը ոգեկանացնի, դարձնի ոգեղեն, որից հետո մարդը այս նյութական աշխարը պիտի աստվածացնի, ընդհուպ մոտեցնի Աստվածայինին, և պիտի ոգեկանացնի, և պիտի աստվածացնի։ Կրկնակի խնդիր ունի մարդ արարած ի տարբերություն հրեշտակների։ Այդ պատճառով է Աստված ասում, որ մարդ արարածը իր պսակն է առաջագործության։ Եվ այդ առաքելություն Աստված տվեց մեզ։ Մենք կարող չեղանք, չկարողացանք պահել դա, մեր նախահայր Ադամը և նախամայր Եվան։ Եվ մեր փոխարեն օգնության ձեռք մեկնեց Աստված, Աստծոն բաժանելի մասը, մեզ ստեղծողը, Աստծո որդին, Սուրբ Երթության երկրորդ դեմքը, երկրորդ անձը, Քրիստոս, մարդկային ամբողջությունը մարմինը վերցրեց իր վրա և կատարեց այս ամբողջ առաքելությունը, այս ճանապարհ անցավ։ Եվ ասում է, իմ ետևից եկեք, ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը, ես եմ հաց ընկենած, ես հաղթեցի այս աշխարը, մեղքը, մահը։ Հոր Աստծո մոտ միայն ինձանով կարող է գնալ, առանց ինձ, առանց Քրիստոսի ոչ ոք Հոր Աստծո մոտ չի կարա գնա, ով դրան չի հավատում, չունի փրկություն, չունի ճանապարհ առ հայրն Աստված, առ հայրն երկնային։ Ահա համբարձման տոն, որով մենք ամբողջացնում ենք մարդու փրկաբանությունը, ավարտվում է քրիստոնեության վարդապետությունը։ Այս ճանապարհը բաց է և հարթ է մեզ համար։ Այեղ դատաստանից հետո, ընդհանրական հարությունից հետո և ընդհանրական հարությունից հետո մարդիկ պիտի գնան դեպի համբարձում, պիտի դառնան Աստվածամարդ, որպեսզի դառնան Աստծո օգնականներ, որտեղ Աստված դադարեց առաջագործությունը մարդ ստեղծելուց հետո 7-րդ օրը։ Եվ այդ խնդիրը ինքը դնում է մարդ արարածի վրա, որ մարդիկ իրենց համբարձումից հետո Աստված մարդ դառնալով, Աստվածամարդ, պիտի մարդիկ ստեղծեն աշխարհներ, իրենք պիտի արարեն, առաջագործությամբ զբաղվեն։ Ահա այն պատիվը և առաքելությունը,
որ մեզ է ընծայում Աստված։ Ահա ինչին է Աստված մեզ հրավիրում։ Ինչ ծառայության, ինչ առաքելության։ Դա աներևակայելի բան է։ Եվ մենք հայ քրիստոնյաներս խորունգ ձևով դա պիտի գիտակցենք։ Եվ մեզ ամեն օր դրան պիտի պատրաստենք, որ արժանի լինենք արարիչներ դառնալու։ Դրանով նմանվելու Հոր Աստծուն, իր առաջագործական արարական հատկանիշը ձեռք բերելու համար։ Ահա Սուրբ Համբարձման տոնի էությունը։ Այդ տոնը մեր ազգի մեջ հնուց ի վեր կրել է համազգային բնություն։ Ամբողջ ազգը տոնախմբել է դա։ Հատուկ երգեր են պատրաստվել, հատուկ ուտեստեղներ, ուտեստեղեններ, պարեր, շատ գեղեցիկ մարդիկ զարդարվում էին, շատ լավ գիտեին համբարձման տոնի էությունը, որը մեզ համար է։ Աստված դրա կարիքը չուներ, մարդկային մարմնին է ինքը համբարձում տվել, մեզ համար, ձեզ համար, ինձ համար, մեզ բոլորիս համար։ Շնորհավորում եմ, բոլորս արժանի դառնանք մեր անձնական համբարձմանը, մանավանդ մենք հայ քրիստոնյաներս, աշխարհի առաջի քրիստոնյաներս։ Աստված շնորհավորի և բոլորիդ արժանացնի Սուրբ Համբարձմանը։ Ամեն։